Պարոն Սիմոնյան, օրերս հայտարարած եք, որ վճռորոշ դարի պիտի լինի։ Ձեր բարերը, ձեր ինչ առումով, ինչ սել գուզեք 2026-ը վճռորոշ դարի ըսելով։ Մենք պայքարում ենք հանուն Հայաստանի, ով կկանգնի մեր ու Հայաստանի համար մղած պայքարին կհայտնվի հարվածի տակ։ Հայեր համախմբվեք։ Սա իմ կոչն է։ Հայ ժողովրդից զորեղ ոչ մեկ չկա։ Ոչ թուրքը, ոչ ռուսը, ոչ պարսիկը, ոչ մեկ հայ ժողովրդից զորեղ չի։ Միայն Միացյալ Նահանգներում բնակվող մեր հայրենակիցների կապիտալը ահռելի ծավալների է հասնում։ Հաղթանակի միակ առհավատչան հայ ժողովուրդն է, ինչպես աշխարհասփյուռ, ես աշխարհասփյուռ հայերին չեմ զատում Հայաստանի Հանրապետության հայերից, որտեղ դուք չեք զադորոշում սփյուռքը Հայաստանից։ Որտեղ ինձ համար սփյուռքը դա հայ ժողովրդի մարմնի անբաժանելի հատվածն է։ Մարմնի որ հատվածն էլ կտրես, այդ մարդը արարածը դառնում է անդամալույց։ Սփյուռքին չես կարող բաժանել։ Առանց Հայաստանի Հանրապետության սփյուռք չկա։ Առանց Հայաստանի չկա հայ դրսում, առանց դրսի հայերի չի լինելու Հայաստանի Հանրապետություն։ Դրա համար դրսում բնակվող հայերը պետք է հասկանան, որ իրենց օժանդակությունը Հայաստանի Հանրապետությունում անկյունակարային նշանակություն ունի, անկախ ամեն ինչից։ Մինչև վերջերս գլխավոր օրագարկը իշխանություն եկեղեցի այս թեժ պայքարն էր։ Այսօր ըստ երևույթին քիչ բարեփոխված է այդ պայքարը ճագերդով սեմ այն իմաստով որ վարչապետը հարմար նկատեց եկեղեցու ներսեն ինչ որ շարժումը սկսի դուք ինչպես կմեկնաբանեք այս իրավիճակը Գարեգին Կաթողիկոսի հագաստեցությունը Գարեգին երկրորդի կերպարը ինձ որպես հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու հետևորդ վստահություն չի ներշնչում ես ակնկալում էի ավելի լավ կաթողիկոս ունենանք այսքան դժվարին ժամանակահատվածում ցավոք սրտի չունեցանք պատմության ընթացքում ինչքան կաթողիկոսներ ենք ունեցել որոնք որ չեն համապատասխանել կաթողիկոսի կոչմանը, բայց որևէ մեկը իրեն սանձարձակ չի պահել ինստիտուտի նկատմամբ։ Դուք ինչպես կվերաբերիք թույլ ընդդիմության խաղապարին եւ ինչ է ձեր դիտարկումը այդ առումով։ Թույլ ընդդիմությունը աղետ է պետության համար։ Հիմա մենք աղետի մեջ ենք։ Մենք աղետի մեջ ենք, որտեվ նախ առաջին հերթին աղետը հենց իշխանությունների համար։ Խայտառակություն է։ Ասա ով է քեզ ընդդիմադիր, ասեմ քո մակարդակը, քո մասշտաբը ինչ է։ Ամոթ չի։ Ես օրինակ խայտառակված կլինեի, եթե իմ ընդդիմությունը այս ընդդիմությունը լիներ։ Ձեր դալիքը ինչ է Հայաստանի քաղաքացին ինչպես պիտի համոզեք որ վաղը հունիսին էր չէ՞ կարծեմ հունիսի 7-ին կարծեմ ինչ է product-ը արդյոք ժամանակների ընթացքում գոնե մի անգամ մենք ամբողջ ազգով մեր անձնական շահը կստորադասենք ազգային շահերի այդ անգամ կլինի հայկական պետականության փրկության եւ հզորացման տարի ես մաղթում եմ դա ձեզ եւ մեզ բոլորիս Արևելքի հարտագով բարևձեզ, ես Սակո Արյանն եմ, վերսկսանք մեր անգեղծ զրույց հաղորդումներու շարքը եւ այսօր հյուրս շնորհապետական Հայաստանի շնորհապետական գուսակցության նախագահ Գուրգեն Սիմոնյանն է։ Իդեպ նշեմ, որ նախքան մեր սկսիլը մենք արիթը դվինք մեր ագընտիրներուն, հետևորդներուն, որբեսի գարձիկ հայտնեն, թե որ հյուրը նախընտրությունը ունի իրենց մոտ եւ առաջին տեղը գրավեց պարոն Սիմոնյանը ուրախ եմ այս արիթին համար բարի եկած եք բարը ձեզ շնորհակալ եմ նաեւ մեր ունկնդիրներին եւ նաեւ ուզում եմ ասեմ փոխադարձ հարգանքից հավաստիքը բոլորին ես էլ իրենց եմ սիրում հետեւաբար ինչքան էլ որ բազմազբաղ եմ չկարողացա մերժել այս հանդիպումը եւ սիրով այստեղ եմ պարոն Սիմոնյան օրերս հայտարարած եք որ վճռորոշ դարի պիտի լինի ձեր բարերը ձեր ինչ առումով ինչ սել գուզեք 2026-ը վճռորոշ դարի ըսելով Ես կարծում եմ որ Հայաստանի Հանրապետությունում եթե մենք ցանկանում ենք որ ազգային ուժեր լինեն ներքաղաքական դաշտում եւ վճռորոշ կարգավիճակով գուցե սա ամենահարմար առիթն է երբ որ նախկին հեգեմոնը որը որ թելադրում էր ամբողջ ներքաղաքական դասավորվածքը Հայաստանի Հանրապետությունում թույլ է եւ դուրս գալու շեմին է Եվ այն հեգեմոնը, որին այսօրվա իշխանությունները լայնորեն ընդարձակ տարածք են տալիս եւ հնարավորություն են տալիս մուտք գործելու, արդեն առաջին ծիծեռնակները մենք զգում ենք։ Առայժմ դեռ լիարժեք մուտք չի գործել։ Այս կարճ պատոհանից, եթե հայ ժողովուրդը կարողացավ օգտվի եւ ազգային ուժերին օժտեց իշխանությամբ, ապա Հայաստանի Հանրապետությունը կշարունակի իր բարի դրացիական եւ խաղաղասիրական մոտեցումների եւ առաքելության ընթացքը պարզապես շեշտադրելով Հայաստանի Հանրապետության ազգային շահը որպես առաջնակարգ եւ հայ ժողովրդի իրավունքները որպես առաջնակարգ։ Այս համատեքստում կվարվի
իրատեսական արտաքին քաղաքականություն, որի հիմքը լինելու է պաշտպանունակ Հայաստանի Հանրապետությունը եւ մարտունակ հայկական բանակը։ Այնինչ որ հիմա մենք չենք տեսնում, թեպետ եւ շատերը կարող են ասել մոտ ժամանակներս այդ հնդկական սպառազինությունը եկավ եւ այլն, բայց ես ոլորտի պրոֆեսիոնալ առաջին հերթին լինելով հանդերձ պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունը որպես քաղաքական համակարգ առաջին հերթին պետք է կանխատեսի հավանական ամենաաղետալի իրավիճակները, իսկ ամենաաղետալի իրավիճակը բոլորս գիտենք, դա պատերազմն է։ Պատերազմի գիտության, պատերազմագիտության մեջ այսպիսի հանգամանք կա, որ պետությունները բոլորը, լինի դա Պապուա Նոր Գվինեյան, Ճապոնիան, Միացյալ Նահանգները, Դանիան, լինի դա Իրանի Իսլամական Հանրապետությունը, Սիրիան, Լիբանանը, թե Հայաստանը, անպայման իրենց ռազմավարական վերլուծությունների մեջ պետք է ենթադրեն վատթարագույն սցենարների զարգացումը, որպեսզի իմունային համակարգը բարձրացնի։ Հիմա վատթարագույն սցենար դա պատերազմն է։ Հետևաբար Հայաստանի Հանրապետությունը պետք է հաշվարկի, թե հավանական ինչպիսի պատերազմի կարող է բախվել։ Անկախ նրանից, որ մենք խաղաղություն ենք փորձում կառուցել, խաղասիրական մոտեցումներ ենք որդեգրում, կամ խաղասեր ենք եւ այլն։ Հիմա մոտակա պատերազմը դա 5-րդ եւ 6-րդ սերնդի պատերազմներն են, հավանական ագրեսոր պետությունները կարծրատիպերից դուրս գալով հանդերձ ասենք, մեր սահմաններին հարակից պետությունները կարող են լինել, որտեղ առաջին ռիսկը քո հարևաններից ես ակնկալում, էական չի, չնշենք որ հարևանից, կամ կարող ենք նշել, ենթադրենք Թուրքիայից եւ թուրք-ադրբեջանական միացյալ պոտենցիալից, կամ այնպես ինչպես որ Դուգինը եւ Սալավյովը վերջերս կոչ էին անում Ռուսաստանից։ Հիմա մենք Հռոմի պապից կաթոլիկ պետք է չլինենք, եթե ֆինները լինելով ընդամենը 5 միլիոն ազգաբնակություն ունեցող պետություն, փոքր պետություն, իրենց թիվ 1 թշնամին իդենտիֆիկացրել են ժամանակին 1920-ականներից սկսած եւ իրենց թիվ 1 թշնամին Ռուսաստանն է եղել, ռուսական կայսրությունը այնուհետև խորհրդային միությունը։ Խորհրդային միությունը մեծ հաշվով, որտեղ կայսրությունից անջատվելուց հետո խորհրդայնացման process-ը կասեցրեցին ֆինները, այնպես ինչպես Գարեգին Նժդեհը խորհրդայնացումը կասեցրեց Զանգեզուրում, ջարդելով, այո, դե Զանգեզուրն էլ է դա հայկական բառ, թուրքերը ամեն հայկական վերցնում են իրենց են սարքում, Զանգեզուրը Ձագաձոր բառից է գալիս, դա բուն հայկական բառ է, այն ժամանակ է Զանգեզուր էր կոչվում, որտեղ Սյունիքը միայն այսօրվա Սյունիքի տարածքը չի, Վայոց ձորը եւ Գեղարքունիքն էլ են Սյունիքի մաս եղել, այդ թվում Քաշաթաղի եւ Քարվաճառի շրջանները, ինչու՞ չէ նաեւ Նախիջևանի որոշ հատվածներ, օրինակ Ագուլիսը, Նախիջևանում հատվածներ կա, որ եղել է Վասպուրական նահանգի հայոց նահանգի մաս, բայց մասեր կան, որ Սյունիքի մաս են եղել։ Լավ, չհեռանալով թեմայից, հիմա 6-րդ եւ 5-րդ սերնդի պատերազմներին պատրաստվելու անալիզը դուք արել եք։ Եթե արել եք, ուրեմն դուք պետք է իմանաք ինչ կառուցվածքով զինված ուժեր պետք է ունենաք, կառուցվածքային բարեփոխումները արել եք։ Եթե ճակերտներով արել եք, դուք գիտեք այդ կառուցվածքում, զինված ուժերի կառուցվածքում ինչպիսի սպաներ պետքա լինեն, ինչ մասնագիտական որակներով արել եք, քանի հոգի սպա եք ուղարկել լավագույն աշխարհի ռազմական հաստատություններ։ Բայց գիտեք, մեր իշխանություններուն խոսույթը միան խաղաղության մասին է եւ իրենք մեծակույն կրավը, ինչպես Երևանի մեջ կսեն ստավկան խաղաղություն ունենալու թրույթն է եւ օրերս այդ մասին խաղաղություն։ Բոլոր adekvat մարդիկ երազում են խաղաղություն, որևէ կենսասեր արարած, որը սթափ մտայնություն ունի, չի ուզենա պատերազմ։ Այդ նույնը ոնց որ ինչ-որ մեկին ասենք ուզենաս, որ դու ծեծկրտուքի մեջ հայտնվես եւ քեզ ծեծեն։ Բնական է, եթե ինքը սթափ մտայնություն ունի եւ առողջ անձնավորություն է, առողջ հոգեկերտվածքով չի ուզենա ծեծկրտուքի մեջ ընկնել եւ իրեն ծեծեն, չէ՞, առավել եւս։ Անկամ չի ուզենա ծեծկրտուքի մեջ ընկնի, երբ որ ծեծողը ինքը պետք է լինի, որտեղ դա էլ է տհաճ։ Ինչ որ մեկին առողջ մարդու համար ինչ որ մեկին ծեծելը, վնասելը, դա էլ է տհաճ։ Հիմա, եթե դու առողջ քաղաքական գործիչ ես, առողջ հանրություն ես, առողջ պետականություն ես, խաղաղությունը քո համար պետք է լինի գերնպատակ։ Բայց դու հիմար կլինես, եթե խաղաղությունը գերնպատակ սարքելու պարագայում խաղաղությունը պաշտպանելու գործիքակազմից հրաժարվես։ Իսկ խաղաղությունը պաշտպանելու թիվ 1 գործիքակազմը քո ուժը պետք է լինի։ Քեզ պետք է տեսնեն, որ դու մկանոտ ես, որ կռիվ չսանձազերծեն քո նկատմամբ։ Առնվազն պետք է տեսնեն ոտք ու ձեռքդ նորմալ են, առողջ ես եւ ոգի ունես եւ կարողանում ես եւ կարաս հարված ես եւ կարող ես հարված ես, այո։ Հիմա խաղաղությունը պաշտպանելու գործիքակազմի մեջ զինված ուժերն է մտնում։
կիսատ չթողնելով ասեմ սպայական անձնակազմի որոշեցիր, կրթեցիր, նշանակեցիր, այդտեղից արդեն պարզա դառնում թե ինչ սպառազինություն է քեզ պետք լինում, ինչքան եւ դրա որ հատվածը պետք է Հայաստանի Հանրապետությունում արտադրես։ Սա արվում է։ Ոչ։ Հետևաբար ընկերներ, ես կարծում եմ, որ պրագմատիկ քաղաքական միտքը պետք է Հայաստանում հաղթանակ տոնի։ Հաղթանակի միակ առհավատչան հայ ժողովուրդն է, ինչպես աշխարհասփյուռ, ես աշխարհասփյուռ հայերին չեմ զատում Հայաստանի Հանրապետության հայերից, որովհետև դուք չեք զադորոշում սփյուռքը Հայաստանից։ Որովհետև ինձ համար սփյուռքը դա հայ ժողովրդի մարմնի անբաժանելի հատվածն է։ Մարմնի որ հատվածն էլ կտրես, այդ մարդը արարածը դառնում է անդամալույց։ Սփյուռքին չես կարող բաժանել։ Առանց Հայաստանի Հանրապետության սփյուռք չկա։ Մենք գիտենք, չէ՞, մեր երեխաները ինչ տաղանդավոր են, առանց ինքնության ինչպես կարող են մերվել ցանկացած հանրույթների։ Ինչպես կարող են մերվել։ Հայերը անգամ լեզվակիրներից ավելի լավ տեղի լեզու յուրացնող ժողովուրդ են, այնքան տաղանդավոր են։ Առանց Հայաստանի չկա հայ դրսում, առանց դրսի հայերի չի լինելու Հայաստանի Հանրապետություն, դրա համար դրսում բնակվող հայերը պետք է հասկանան, որ իրենց օժանդակությունը Հայաստանի Հանրապետությունում անկյունակարային նշանակություն ունի, անկախ ամեն ինչից, եթե դու ուզում ես քո երեխան, քո թոռը հայ մեծանա դրսում, եթե դու հիմիկվանից արդեն քո ինքնության վրա խաչ ես քաշել, դու ինքդ քեզ համարում ես օտար։ Այդ դեպքում արդարացված է քո նեյտրալ կարգավիճակը, քո пассивությունն ու կրակավորական վարքը։ Մնացած բոլոր պարագաներում, եթե դու ինքդ քեզ ասոցիացնում ես հայ ժողովրդի հետ, քո կրավորական վարքը հայրենիքի օգնության օժանդակության եւ առողջ ուժերին օժանդակության հարցում որևէ բացատրություն չունի։ Սա մենք պետք է գիտակցենք եւ կարողանանք հասկանալ, որ հայրենիքի փրկության հարցում անձնական ամբիցիաներով չեն առաջնորդվում։ Սա ներդրում է ապագա, ներդրում է քո ինքնությանը, այն ինքնությանը, որը քեզ հասցրել է հաջողության, որտեղ էլ որ դու կաս, դու պարտական ես քո արյանը, քո արյան կանչին։ Հետևաբար, եթե դու քո արյան կանչով, քո գենետիկական հնարավորություններով ուղեղով կարողացել ես ինչ-որ արդյունքի հասնել արտերկրում, դու քո ավանդը պետք է ունենաս քո հայրենիքի մեջ։ Սա այս սկզբունքով առաջ շարժվեցին հրեաները։ Հիմա տեսեք ինչ երկիր են կառուցել։ Տեսեք ամբողջ աշխարհում ինչ ներգրավվածություն ունեն։ Մի մոռացեք հրեաների Իսրայելի գլխավոր դաշնակիցը Միացյալ Նահանգները։ Միացյալ Նահանգները ինչպես է դարձել Իսրայելի գլխավոր դաշնակից։ Հետաքրքրական է, չեմ գիտեր, Իսրայելցի ժողովրդի միջոցով, երբ որ Բլինքենը գնաց Իսրայել որպես Միացյալ Նահանգների պետական դեպարտամենտի ղեկավար, ասեց ես եկել եմ Երուսաղեմ առաջին հերթին որպես հրեա։ Այո, բայց մենք ունենք այդքան հայ Ամերիկայի վարչագազմի մեջ, բայց պետք է ունենայիք, իսկ հայը պետք է հային ձեռք մեկնի եւ բարձրացնի։ Հրեան հագարակն են կանում հայերս։ Լավ, Սիոնի իմաստության պրոտոկոլներով ասեմ հետեւյալը. եթե ցանկացած հրեական համայնք ինչ որ մի երեխա է ընկնում, էական չի, որ ծնողները արտագաղթել են այդ երեխային հետները բերել են թե այդ երեխան որբ է ընկել է այդտեղ եւ այլ։ Ռաբինը այդ երեխայի ձեռքից բռնած տանում է տաճար, նստում են, հրավիրում է հրեա ժողովրդի երևելիներին համայնքի, ասում է հիշում եք, որ դուք իր տարիքին էիք եւ այս աթոռին նստած էիք, ով ձեզ ձեռք մեկնեց, որ դուք ունեք այն, ինչ ունեք եւ հասել եք նրան, ինչին որ հասել եք։ Հրեա ժողովուրդը եկել է պարտքերը վճարելու ժամանակը։ Այս երեխան հանձնում ենք ձեր հոգացության տակ։ Այս երեխայի բարձրագույն կրթության հարցը, սոցիալական խնդիրները, սոցիալիզացիան, լուծում է համայնքը, նա բարձրանում է, մտնում է կոնգրես, մտնում է սենատ, մտնում է կառավարություն, մտնում է CNN, մտնում է բանկային համակարգ, մտնում է ոստիկանություն, մտնում է քաղխորհուրդ։ Մենք հագարակն ենք անում։ Այս երեխան երբ որ մեծանում աճում է դառնում է լուրջ պաշտոնյա, 20 տարի հետո ուրիշ երեխաների շարք է գալիս, իրենք կանչում են, ասում են հիշում ես, որ դու նստած էիր նրա աթոռին։ Եվ այսպես շարունակ։ Միացյալ Նահանգները դարձրեցին իրենց դաշնակից, Միացյալ Նահանգները չի ծնվել հրեաների դաշնակից, միջև Միացյալ Նահանգները հրեաների դաշնակիցներ Մեծ Բրիտանիան, Մեծ Բրիտանիային դարձրեցին հրեաների դաշնակից, Մեծ Բրիտանիան չի ծնվել հրեաների դաշնակից։ Հիմա ի՞նչն է խանգարում հայ ժողովրդին։ Լավրովներ եք ծնում, գնում դառնում են Ռուսաստանի Դաշնության արտաքին գործոս նախարար, առաջին հերթին ռուս է,
երկրորդ հերթին մարդ է, երրորդ հերթին Մոսկվայա բնակ է, չորրորդ հերթին հայր է, նոր հետո 1000-րդ տեղում կարող է լինել հայ։ Մի հատ Արարատի նկարը Հա, լուսանկարելով։ այն էլ այդ արտահայտվում է iPhone-ով Արարատի լուսանկարը նկարելով, բայց Հայաստանի ինչ վերաբերում է Հայաստանին, Հայաստանը ոչնչացնելու, զավթելու, կազմաքանդելու, սա մեր Ճիշտ հագարակն մտածելակերպն է։ ենք անում մենք հայերս, այո։ Հիմա մենք ունենք, ինչպես Պերճ Զեյթունցյանը ասում էր, բա դու 10 միջնադարի խավարի մեջով անցնելով հանդերձ գազ հասնես 21-րդ դար ու կործանվես, կոպեկի չափ ուրեմն արժեք չունես։ Հիմա 21-րդ դարում լուսավորյալների դարում, որ տեխնիկա կա, սմարթֆոններ, համակարգիչներ, աշխարհը փոքր գունդ է դարձել, մենք կարող ենք ժամերի ընթացքում աշխարհի ծայրից մյուս ծայրը գնալ։ Այս իրավիճակում տաղանդավոր հայ ժողովուրդը օգտագործելով օրվա ժամանակակից տեխնոլոգիաներ չի կարողանում ինքնակազմակերպել, հետևաբար մի ողբացեք ձեր ողբալիկացությունը, ձեր ողբալիկացությունը ձեր ինքնահամախմբվելու, չուզողություն անելու եւ ձեր չերկարելու պատճառը հետևանքային կապն է։ Կկարողանանք սա գիտակցել, կկարողանանք մեր վարքականոնը փոփոխել, կունենանք պետականություն, կունենանք ուժեղ պետականություն։ Չենք կարողանա սրիկաները, որոնք ձայնազուրկ էին 100 տարի առաջ, այսօր որ ձայն են բարձրացնում, վաղը մեր գլուխը թռցնելու են, այն էլ հայ տեսակի սրիկաները։ Ես դա հիմա եմ ասում, բայց ինձանից առաջ ժամանակին Ավետիք Իսահակյանն էր ասում, որ գալու է ոգուսով եւ դուք քաղցելու եք ճոխ սեղանների շուրջը նստած։ Ամեն բարակայ, գիտեք, եթե պրագմատիկ խոսենք, մենք առաջիկային ընտրություններու շեմին ենք։ Դուք երկու ուղղությամբ պայքար ունիք տանելիք։ Նախ իշխանություններու վարչական ռեսուրսի դեմ, ինչքան ալ ասենք, որ իշխանությունները արդար են, բայց իշխանություն լինելն անգամ նշանակում է ունենալ վարչական ներկայություն։ Երկրորդը ընդդիմության որոշ խավերու փողին դեմ։ Ինչպես պիտի պայքարի, պարոն Սիմոնյան։ Մենք ոչ մեկի դեմ չենք պայքարելու, մենք պայքարում ենք հանուն Հայաստանի, ով կկանգնի մեր ու Հայաստանի համար մղած պայքարին կհայտնվի հարվածի տակ։ Հայեր համախմբվեք։ Սա իմ կոչն է։ Հայ ժողովրդից զորեղ ոչ մեկ չկա։ Ոչ թուրքը, ոչ ռուսը, ոչ պարսիկը, ոչ մեկ հայ ժողովրդից զորեղ չի։ Միայն Միացյալ Նահանգներում բնակվող մեր հայրենակիցների կապիտալը ահռելի ծավալների է հասնում։ Այն գումարը, որոնցից նրանք կարող են հրաժարվել, եւ այդ գումարը ընդհանրապես նրանց սոցիալական վիճակի մեջ ազդեցություն չունենա, բացասական, այդ գումարի չափը անգամ հասնում է միլիարդավոր դոլարների, 100 միլիարդավոր դոլարների, սա ես հաշվարկած փաստեր եմ ասում, ճշգրիտ թիվ չեմ ասում։ Հիմա եթե մարդիկ միայն Միացյալ Նահանգներում, բայց մենք գիտենք կան ֆրանսահայեր, կան Եվրոպա բազմաթիվ հայեր, մերձավոր արևելյան հայեր։ Դուք գիտեք, որ Մխիթարյան միաբանությունը ահռելի քանակությամբ կապիտալ ռեսուրս ունի իր ձեռքում կուտակված, ինչա որ վանա հայերերի դասակարգ չեն կարողանում իրենց մեջից հանել։ Դա մնում է այն պետություններին, որոնց շրջանակում այդ հարստությունը տիրապետել են հայ ժողովուրդը։ Այնպես ինչպես որ բազմաթիվ այլ հարստություններ, որոնք որ հայ ժողովուրդը տարբեր։ Հիմա Կալկաթայում այդքան հարստություն որ կար, ուր է։ Որտեվ Կալկաթայում ուր է հայ, բայց ժամանակին մեծ համայնք կար։ Նույնը վախնամսենք Հալեբի բարակային։ Իրանում հայ չի մնացել։ Ժամանակին կես միլիոնի հասնող հայկական համայնքը Իրանում չկա համարյա։ 150,000-ի կարգի մարդիկ են մնացել, են էլ մեծ ռիսկերի տակ են ապրում։ Հալեպը, Իսրայելը, Լիբանանը, Իրաքի հայերի մասին լսել անգամ չենք կարողանում, որտեղ Իրաքյան պատերազմից հետո ցակ ու ցրիվ եղան։ Թուրքիո հայերը, Օսմանահայերը 3-ից 5 միլիոն են եղել։ 3-ից 5 միլիոն։ Եվ որոշող, այսինքն pedagogan գառույցներու մեջ Թուրքիայի ազգաբնակչության զգալի հատվածը 20-ից 35% հայկական արյուն ունի։ 20-ից 35% ցանկացած գենետիկ ձեզ կարող է ասել 1% այնքան վճռորոշ է, որ կարող են ձեզ ասել հարազատ ինչ որ մի ժողովրդի։ Հատկացեք մարդիկ անձնասպան են լինում, երբ իմանում են, որ հայ են։ Որովհետև տեսեք, ստացվում է, որ գիտակցությունը հաղթանակում է ծագմանը,
նշանակում է քո ծագումը սնելու համար դու պետք է գիտակցությունը կարողանաս սերմանել։ Ես հիմա որ հետևում եմ մեր համացանցում թե ինչ սրիկաներ կան, որ հայկնահապետից բռնած միջև եսի միջ ծաղրուծանակի են ենթարկում, Արցախը համարում են կորսված։ Ասում եմ ձեր նման մտածելակերպ ունեցող թափ-թփուկները 50 տարի առաջ սովետական Հայաստանում ձայն բարձրացնեին, ծեծ կուտեին անցուղիներում։ Հիմիկվա Հայաստանում դուք ոչ միայն ծեծ եք ուտում, այլ նաև կարողանում եք ռուպերներ հանդիսանալ եւ հարթակներ բարձրանալ։ Ես ձեզ ասում եմ, եթե այս տենդենսը մոտեցումը շարունակվեց, մեր նման հայերը այլևս տեղ չեն ունենա, գուցե եւ ծեծ ուտեն փողոցներում, ինչա որ հայկական արժե համակարգ են հիշատակում Հայաստանում։ Համախմբվելու ժամանակն է։ Մեր պայքարը ոչ թե ընդդեմ ինչ որ մեկի է, մեր պայքարը հանուն Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի իրավունքների է։ Եթե այդ պայքարի դրոշակակիրները կան, եկեք միացեք։ Այս բոլորի ներքո, այս բոլորի լույսին տակ որևէ դաշինքի մասին գիտի լսենք, շնորհաբեդական գուսակցության ղեկավարն եք, արդյոք դաշինք բարը կամ հասկացությունը ծեր առաջիկայի քաղաքական քայլերում մեջ տեղ պիտի ունենա ծեր կարդեզի մեջ։ Տեսեք, մենք միավորում ենք միևնույն դրոշակի տակ բոլոր նրանց, ովքեր որ ցանկանում են միավորվել։ Դա ունի եւ ռացիոնալ մաս, պրագմատիկ, եւ ունի հոգեբանական ու իմաստային նշան։ Ռացիոնալ պրագմատիկ մասը հետեւյալն է, որ նախ միայնակ ուժը ընտրություններին մասնակցելու համար պետք է կարողանա հաղթահարի ընդամենը 4%, որ մուտք գործի ազգային ժողով ավելի լուրջ դիրքերով կարողանա շարունակի իր գործունեությունը ընդդիմադիր կամ բախտի բերմամբ եթե ստացվի իշխանական կարգավիճակով շարունակի իր գործունեությունը, ապա բոլոր հարցերին 5-6 տարի հետո հնարավոր կլինի լուծել եւ ավարտել ի օգուտ մեր պետականության։ Դաշինքի պարագան դուք 8% պետք է կարողանաք հաղթահարել։ Միայնակ ընթանալու ժամանակ պետական պարտադիր դրույքը, դուք գիտեք, որ բոլոր կուսակցությունները մասնակցության վճար են ունենում, 7.5 միլիոն է, դաշինքի պարագայում կարծեմ 10 միլիոնից ավել է։ Սա եւ այդ խնդիր է ցեզի համար։ Սարսափելի խնդիր, որ մենք ժողովրդի կողմից ֆինանսավորվող ենք, չունեք ֆինանսական ռեսուրսներ։ Ժողովրդի շնորհիվ այժմ ունենք, որ կարողանանք մասնակցենք, բայց միայն անդամավճարները նկատի ունեն։ Եվ անդամավճարները եւ նվիրատվությունները, անդամավճար կարող են կուսակցականները տալ, նվիրատվություններ մարդիկ, բայց միայն ձեր պետական վճարը ունենալով եւ ընտրություններին մասնակցելով չի, դուք պետք է քարոզարշավ կարողանաք անել, տպագրական ծախսեր ունեք, պայմանները դաժան են։ Մենք բայց արել ենք դաժան պայմանների համաձայն, էլի մարդիկ համախմբվել են, գումարներ տալիս են, շատ ավելի շատ լինի կկարողանանք նախընտրական պրոցեսները գեներացնել եւ իրականացնել մեր գործընթացները ավելի ընդարձակել։ Հիմա սա ես ձեզ ասի պրագմատիկ մասը, թե ինչու դաշինքով չենք կարող գնալ։ Հոգեբանական մասը հետեւյալն է. շնորհապետական կուսակցությունը իդեմս իր հիմնադիր նախագահի, ձեր խոնարհ ծառայի ինձ 2024 թվականին, երբ որ մուտք էր գործում քաղաքականություն, դաշտում այլընտրանք չի տեսել։ Մենք ասել ենք, մենք մերժում ենք բոլորին, բայց ոչ թե մենք մարգինալ ծայրահեղական ենք, որ մերժում ենք բոլորին ու վերջ, ընտրեք մեզ։ Մերժելու համար։ Հա, մերժելու համար մերժում։ Կան այդպիսի ուժեր, գիտեք, չէ՞։ Գուցեև լինեն, այո։ Մենք մարգինալ չենք, մենք որ ասում ենք մի բան չենք ուզում, առաջարկում ենք ինչ ենք ուզում։ Առաջարկել ենք գաղափարախոսություն, առաջարկել ենք ծրագիր, առաջարկել ենք կուսակցություն, առաջարկել ենք թիմ, առաջարկել ենք առաջնորդ, որը մաքուր հետագից ունեցող անհատ է։ Հիմա այս հանգամանքներում, եթե հիմա այս պարագայում ծնվում են ինչ-որ նորելուկներ, դեռ արդեն կասկած է առաջացնում, ով եք դուք, եթե դուք դաշտը մոնիտորինգ եք արել, մեզ չեք գտել։ Եթե մեզ գտել եք, ապա ինչ իմաստ ունի նորը ստեղծելու, չեք եկել միացել։ Արդեն ձևավորված ուժը կա, գաղափարախոսությունը կազմված է, ծրագիրը կա, աշխատանքները ծավալվում են։ Սոցիոլոգիական հարցումներում տեղ զբաղեցնող մաքուր ազգային ուժ է։ Վստահության կապիտալ կա, ուրեմն դերերեղություն, մենք էլ ունենք վստահության կապիտալ բոլորի նկատմամբ, հետեւաբար ում հետ համախմբվեց, բայց առանձին անհատներ, որոնք հեղինակություն են իրենք իրենցով, կամ գուցե եւ կուսակցության որևէ կուսակցության անդամ մարդիկ, որոնք որ էլի ցանկանում են մեզ հետ գալ, թող գան մեր դռները բաց են։ Թող գան, մեր համար մեծ պատիվ կլինի այդ մարդիկ, որ գան մեզ հետ։ Բայց գալիս են շնորհապետականի ներքո գնում ենք միասին միասնական ճակատով այդ գաղափարների կյանքի կոչման համար։ Նման անձիկ կան,
բանակցությունները վարվում են, բայց էթիկապես գեղեցիկ չի, քանի վերջնական կետին չենք հասել, բարձրաձայն ենք եւ անուններ տանք։ Կապրենք կտեսնենք։ Սպասենք անագնգալների ուրեմն։ Գիտեք, բան Սիմոնյան, այս բոլորի գողքին Հայաստանի մեջ խոսույթ մգա, որ այսօրվա թույլ ընդդիմությունը գսնանե եւ գոժանտակե այս իշխանություններու վերարտադրման կամ այս իշխանություններու հաղթանակին։ Դուք ինչպես կվերապերիք թույլ ընդդիմության խաղապարին եւ ինչ է ձեր դիտարկումը այդ առումով։ Թույլ ընդդիմությունը աղետ է պետության համար։ Հիմա մենք աղետի մեջ Մենք աղետի մեջ ենք, որտեվ նախ առաջին հերթին աղետը հենց իշխանությունների համար խայտարակություն է։ Ասա ով է քեզ ընդդիմադիր, ասեմ քո մակարդակը, քո մասշտաբը ինչ է։ Ամոթ չի։ Ես օրինակ խայտարակված կլինեի, եթե իմ ընդդիմությունը այս ընդդիմությունը լիներ։ Պարգևավճարներ բոլորը ստացան, չէ՞։ Դժգոհություն լսեցիք ընդդիմություն եւ ստացան, այո։ Դժգոհություն լսեցիք։ Այնտեղ լսեցի նաեւ ինչ որ դեղ բարեգործություններ են կամ ինչ որ արցախցիներու ապրեն։ Ոչ մի դժգոհություն ես չեմ լսել։ Ընդանուր գաղափարին դեմ հրաժարված են ովքեր են մարդիկ, ովքեր տարիներ շարունակ ենթադրենք երկիր են քամել, քամուն տվել։ Ու այնքան կապիտալ ունեն, որ ասում են մենք մի տոկոս, մի դրամ կամ 100 դրամ կամ չգիտեմ ինչ կսարքենք, այն կսարքենք։ Եղբայր, ում ես հիմարի տեղ դրել 30 տարի շարունակ ենթակառուցվածք ես տնօրինել ու տիրապետել 30 տարի չասենք երբ էր այդ էլեկտրիկ Երևանը 16 թվականին էր ոնց որ 16 թվականից հետո իրենք սկսեցին տիրապետել մի հատ կայծակա լինում գյուղերում մի հատ կայծակա լինում հոսանքը գնում է գյուղի միակ պաստանցյան տրակում է մի հատ փոթորիկից հիմա դուք կանգնում եք ում առաջ եք ինչ-որ մի բան խաղում չեք ամանչում հələ մի բան էլ հացաթայ են տալի ուժերին որոնք որ հիմա ոնց որ ենթադրենք ես ասեմ ժողովուրդ, ես ձեր օժանդակության կարիքը ունեմ, ժողովուրդն ասի, դե դու փող չունեցող մարդ ես, դու ոնց կարաս երկիր ղեկավարես, հենց այդպես, որտեվ ես քեզ չեմ թալանել, որ փող ունենամ։ Ես քեզ չեմ թալանել, ունես զրկել, քո գլխին պատուհաս չեմ եղել, որ 2 կոպեկ էլ լոբու փող շպրտե մերեցիդ գնաս ձայնդ տաս ինձ։ Այ իրական ազգային ուժը ժողովրդի օժանդակությունը վայելող ազգային ուժն է, որը որ մաքուր է այն աստիճանի, որ ինքն իր քայլը անում է, իր հեղինակությունը, անցած ուղին, իր կյանքը, իր անվտանգությունը դնում է զոհասեղանին, որ կարողանա երկրի համար փոփոխություններ բերել։ Հիմա մենք ձեր համար, դուք ում համար համախմբվեք, մնացել է 3-4 ամիս։ 2-3 տարի հետո իմ նման մարդիկ գուցե չկարողանան գործ առնվել Հայաստանում ներքաղաքական դաշտում, չեք կարող ասել ինչ իրավիճակ կստեղծեն, չեք կարող ասել որ կենտրոնը կթելադրի ով լինի, ով չէ։ Այսինքն մենք հիմա արդեն տեսնում ենք, երբ որ որտեղի ռոպագանդիստներն են արդեն ակտիվացել Նիկոլ Փաշինյանի գովքը անում, որտեղի արտգործնախարարներն են ռեֆերանդումներ անում եւ օժանդակության սատարման, որտեղի չեք տեսնում։ Եթե տեսնում եք, ուրեմն արթնացրեք ձեր մեջի հային։ Գիտեք, մինչև վերջերս ամանորեն առաջ գլխավոր օրագարկը իշխանություն եկեղեցի այս թեժ բայկարն էր, այսօր ըստ երևույթին քիչը բարեփոխված է այդ բայկարը ճագերդով ասեմ, այն իմաստով որ վարչապետը հարմար նկատեց եկեղեցու ներսեն ինչ որ շարժումը սկսի դուք ինչպես կմեկնաբանեք այս իրավիճակը եւ Գարեգին կաթողիկոսի հագաստեցությունը կամ եկեղեցի հագաստեցությունը Ես Գարեգին կաթողիկոսին ամենայն հայոց կաթողիկոսին այնքան բարեկրթություն ունեն որ իր ավազանի անունով չդիմեն Այո մեր հյուրերեն շատեր այդ անունով գտիմեն եւ դա մեր արգենտիներեն շատեր դա սանձարձակություն է երբ որ դու մարդուն ավազանի անունով ես կոչում նշանակում է իր կոնդակը չես ճանաչում այն կոնդակը որը որ իրան վեհափառ է դարձրել, այսինքն ինստիտուտը չես ճանաչում։ Եթե ճանաչում ես, ապա կարող ես հուշել որ պահից է ինքը կարգալույց, եւ որ պահից որ ձեր քաղաքական առաջնորդն է որոշել ինքը կարգալույց է։ Եկեղեցին պետք է որոշի կարգալույց։ Հետևաբար վեհափառ հայրապետի Գարեգին երկրորդի կերպարը ինձ որպես հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու հետևորդ վստահություն չի ներշնչում։ Ես ակնկալում եի ավելի լավ կաթողիկոս ունենանք այսքան դժվարին ժամանակահատվածում։ Ցավոք սրտի չունեցանք։ Այդ կաթողիկ, բայց մենք ժամանակ պատմության ընթացքում ինչքան կաթողիկոսներ ենք ունեցել, որոնք որ չեն համապատասխանել կաթողիկոսի կոչմանը, բայց որևէ մեկը իրեն սանձարձակ չի պահել ինստիտուտի նկատմամբ, եկեղեցու նկատմամբ։ Իմ կոչը, որ ես հոգևորականներին բարձրաստիճան եւ սրբազաններին հղեցի,
ասեցին ներսից փորձեք բարեփոխել եկեղեցին, դա չէր նշանակում, որ իրենք թղթապանակները գրկած վազեն վարչապետ Փաշինյանի մոտ, որտեղ նրանք չեն հասկացել, թեպետ եւ տարիքով մարդիկ են եւ իմաստություն պետք է ունենան, որ վարչապետ Փաշինյանը ինչ նախաձեռնել է, տարել է ձախողման։ Սկսած Լեռնային Ղարաբաղի կարգավորման հարցից, մինչև Հայաստանի Հանրապետությունում լուստրացիա իրականացնել, լրտեսա թափանել, ռազմավարական շրջադարձ իրագործել, արդարությունը վերականգնել, քաղաքական համակարգերը կայացնել, հիմա էլ եկեղեցին պետք է բարեփոխի։ Գրպանները լայն բացարեք։ Այսին հույս չունեին հավանաբար այդ մեխանիզմով ծեր ասած առաջ մեխանիզմներ կան։ Այսին կող չեք այս գործընթացը։ Ոչ իհարկե։ Սա եկեղեցու պառակտման գործընթաց է։ Կանխատեսում եմ այն, որ երկրի կառավարման համակարգը բարձի թողի է արվում։ Մարդը, որը սահմանադրությամբ կոչված է Հայաստանի Հանրապետությունում իր լիազորությունները իրականացնել, թաթախվել է մի գործընթացի մեջ, որի համար լիազորված չէ։ Ես չեմ ուզում տեսնել պատարակ անող վարչապետ։ Ես ուզում եմ Հայաստանի պաշտպանունակությունը բարձրացնող վարչապետ տեսնել։ Բայց պատարակը շատ բնական իրավունքն է, ցանկացած յուրաքանչյուր քաղաքացի։ Բնական իրավունքն է պատարակին մասնակցելը, ոչ թե պատարակ կազմակերպելը։ Գնա մասնակցի որպես հոգևոր, որպես քրիստոնյա մարդ, գնա մասնակցիր։ Բայց դու պատարակներս նախաձեռնում քո համար ռազմավարությունը ստեղծե Հայաստանի եւ հայ ժողովրդի հոգևոր կյանքի չակերտավոր բարեփոխմամբ զբաղվելու, բարձի թողի ամեն ինչ գերազանց է։ Ամեն ինչ, ուրեմն թոշակառուների թոշակը բարձրացրել են, դրամը արժևորվել է, այնց որ մեր արհեստական կուրսերը, որ պահում են դրամը 379 դրամ, ընդ որում նոր տարվա շեմի, որ դրսից եկած փողերով մարդկանց թալան են այստեղ, միջև անդրավարտիկը չթողնեն, բաց չեն թողնելու։ Խանութներում գնի բարձացումները, դրամի արժե զրկումը թողած, ճանապարհների ձեր սարքած որակը նայենք, զմերը անցնում է, գարուն է գալիս, արդեն վիհեր են գոյանում։ Նոր գործ կստեղծվի։ Ենթակառուցվածքները չեք սարքել, մի հատ հələ աչքներդ բաց արեք, մտեք տեսեք Լեռնային Ղարաբաղում ինչ է կատարվում։ Աղդամը տեսեք թուրքերը ոնց են կառուցել, ինչ թունելներ են գցել, ինչ երկաթ գծեր, ինչ մայրուղիներ, բայց 30 տարի այդ տարածքը ձեր ձեռքն է եղել։ Հիմա Հայաստանի Հանրապետությունում անցյալ տարի օգոստոսին ես գնացի Մեղրիից մինչև Նռնաձոր, Շվանիձոր, ման եկանք։ Երկաթուղու ետառը գոյություն չունի։ Ճանապարհ չկա անգամ, թրթուրավոր տեխնիկայի համար նախատեսված այնտեղ մարդիկ են ապրում։ Բայց հիմա տրիպլի Շվանիձորում մարդիկ ինձ ասեցին, ինչ եք բերել, ջուր ենք ուզում, ջուր, խմելու ջուր տվեք մեզ։ Անգամ գյուղը հաշվարկել է, որ խմելու ջուր ունենալու համար $2 միլիոն է պետք։ $2 միլիոն չունի պետությունը։ Այսինքն մեկ օրինակ է դա գավին, որ $2 միլիոն, որ ասենք Շվանիձոր, Նռնաձոր մարդիկ խմելու սարեր են այնտեղ ամենուրեք, սարեր, մաքուր աղբյուրի ջուր կա։ Իսկական նավթ է այնտեղ, այո, ջուրը այսինքն։ Ջուրը այնտեղ, մարդիկ ջուր չունեն խմելու։ Արաքսից ջուրը օգտվում են, դե տեսան, մեծ խողովակով շատ ուժեղ ճնշման տակ ջուրը գալի լցվում է, բայց դա խմելու չի։ Ենթադրենք, հա, անասունները խմեցին, հողը ջրեցիր, բայց անասունինը չես կարող ջուրը տաս։ Մենք շատ ավելի կարևոր հարցեր ունենք, քան Կարեկին Կաթողիկոսի գահին վրա լալ չլատու։ Եկեղեցու հարցերը պակաս կարևոր չեն, բայց եկեղեցու հարցերով պետք է զբաղվեն հոգևորականները։ Այն ինչ որ ես Բարսեղջյան մեր սրբազաններին կոչ արեցի, սկսեք նախաձեռնեք եկեղեցու առողջացման գործընթաց ներսից։ Այսօր նույն կոչը կհնչեցնեք։ Պետությունը կարող է, այո, կոչը հնչեցնում եմ։ Պետությունը կարող է օժանդակել, ենթադրենք, եթե ներսում ինչ որ սրբազանիկ սպառնան, այդտեղ պետությունը գրում դուրը թակում, ասում է խելոք մնացեք։ Երկրորդ անգամ, հա, այդքանը չէ, կարա հարթակներ տրամադրի, տարածքներ տա, գումարներ հատկացնի, ինչ որ նեցուկ դառնա, որբեսի ինձ համար հիմք կլինի process առողջացման դանի իրավիճակը։ Ինձ համար հիմք կլինի, որ ենթադրենք ցույց տան, որ պետության առաջ դավաճանություն է կատարել, գնա ձերբակալի, ով ուզում է լինի։ Այդ թուղթը հրաբարագեցին։ Այդ թուղթը պետության առաջ չի։ Դա խորհրդային միության ժամանակ հրաբարակված թերթիկ է։ Խորհրդային միության ժամանակ հավաքագրված է, այն ժամանակ շատերը ծառայում էին նաև ՊԱԿ, որպեսզի ծառային ՀԽՍՀ-ին, Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետություն։ Այդ ձևով, ոնց որ Մարշալ Բաղրամյանն ասում էր, ես անցա Կարմիր բանակում ծառայության, որ ծառայեմ իմ հայրենիքին։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը 1918 թվականից մինչև 20 թվականը գոյություն ունեցածն է, որը բռնազավթվել է
21 թվականին, 20 թվականին, միջև 90 թվական։ Այո, այդ շերդը։ Հա։ 91-ից նորից վերանկախացել է, 91-ից ով Հայաստանի Հանրապետության դեմ աշխատել է, պաշտպանելով օտար պետության ռազմական շահերը, նշանակում է պետական դավաճան է։ Պետական դավաճան։ Շատ բարդ գործի արժև Խորհրդային միության ժամանակահատվածում անգամ Գարեգին Նժդեհը նամակ հղեց Իոսիֆ Ստալինին։ Իսկ Նժդեհին մենք գիտենք Հայաստանի Հանրապետության թիվ 1 զինվորն է եղել։ Թիվ 1 ասեց թույլ տուր վերադառնամ ՀԽՍՀ եւ ծառայեմ իմ հայրենիքի սովետական միության շրջանակում։ Ստալինը համաձայնում է, հենց Նժդեհը վերադառնում է, բան են անում, ձերբակալում են։ Այսինքն այդ տարիներին մարդը եթե Կարմիր բանակում ծառայել է կամ խորհրդային ՊԱԿ-ի անդամ է եղել, դա չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետության դեմ է եղել։ Հայաստանի Հանրապետության դեմ կլիներ 18 թվականից մինչև 20 թվականը, 91 թվականից մինչև այսօր։ Ում եք հեքիաթ պատմում։ Ցույց տուր հենց հիմա վեհապար հայրապետը, եթե լրտեսա, ասեն վաղը գնա վեհարանից ձերբակալի։ Հենց հիմա ցույց չես տալիս, ուրեմն վերընկի տեղդ լիքը գործ ունես անելու։ Այն պարագայում, երբ որ Եվրոպայում եւ ՆԱՏՕ-ի բլոկում այսպիսի իրավիճակներ են, մենք տեսնում ենք աշխարհում ինչ տուրբուլենտ փոփոխություններ են։ Գրենլանդիայի հարց է բարձրացել, ով կմտածեր եվրոպական 4 պետություն զորավարժություններ անցկացնեն Գրենլանդիան, որ Միացյալ Նահանգները չհարցակվի։ Դուք կերևակայեիք, սա ֆանտաստիկա է։ Բա դու մերձավոր արևելքում ապրում ես, եղբայր, մերձավոր արևելքում, սա կենտրոնական Եվրոպան չի։ Միջերկրածովյան եվրոպական հատվածում չես, Կրետե կղզում չես։ Սա մերձավոր արևելքն է, այստեղ ինչ կենթանի ասես կա։ Ճիշտ եք։ Ինչ խաղաղության մասին ես խոսում, ում ես խաբում։ Այս բոլորի լույսին դա բարակդում կսպասեմ էր եկեղեցին, դուք ինչպես կդիտարկեք։ Եկեղեցին շատ հին կառույց է, որ պառակտվի, այսինքն այս ջանքերը քամուն տված ջանքեր են, այլ ձևեր կան բարձրաձայնելու չի, դա շատ արագ լուծվող հարց է, շատ արագ լուծվող, կտրուկ արագ լուծվող հարց է։ Այս ձևով հնարավոր չի որևէ բան փոխել, հնարավոր չի, 1700-ամյա ինստիտուտը դու չես կարող պայթեցնես, դու ես պայթում ու քո պայթելով վնաս ես պատճառում մեր պետականությանը, որտեղ փաստացի իշխանությունը դու ես։ Ես ինչի պետք է Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելով անդադ մտահոգությունների մեջ լինեմ, որ մեր արտաքին քաղաքականությունը, արտաքին հետախուզությունը, դիվանագիտությունը, տնտեսությունը, շուկայական հարաբերությունները, ենթակառուցվածքների վիճակը, մարդկանց սոցիալական կարգավիճակը պիտի տուժի, ինչա որ դու չգիտեմ ինչով ես զբաղված, զիլինա ես սպառում։ Մարդկանց թոշակների մասին մտածի, թոշակառուն քեզնից լավ գիտի ոնց պիտի ծախսի։ Այն ժամանակ, երբ որ դու մութուցուր տարիներին չէիր իմամ քիթդ ոնց սրբես կուլ է իր տալի մեջի պարունակություն, այդ թոշակառուն երիտասարդ էր ու սովետական միության ու առհասարակ Եվրոպայի շրջանակում գիտեր կյանքը ինչ ձևի կարա լինի։ Այդ թոշակառուի թոշակները բարձրացրեք, մարդիկ գիտեն ոնց ծախսեն։ Դուք այնպես արեք, որ աղբահանության գումարը քառակուսի մետրով չլինի, մարդկանցով լինի։ Ես մարդիկ եմ ճանաչում 300 քառակուսի մետր տարածքի վրա 2 հոգով բնակվում են, ահռելի փող են տալիս աղբահանության համար, 2 հոգով այդքան աղբ են գեներացնում։ Աբսուրդը կերել է երկիրը, դուք ինչով եք զբաղված։ Ինչով եք 2 թոշակառու անձնավորություն, այդ ինչ պետք է լինի, շաբաթը մի տոպրակ աղբ են իրանք գեներացնում։ Հազիվ։ Հա, բայց քառակուսի մետրերով են հաշվել այդ մարդկանց վրա մի ամբողջ շենքի բան են սարքի, աղբահանության վճար են կոտրել։ Հետո դուք այդպես երկիր եք ղեկավարում, թափառող շների վիճակը մի հատ տեսեք։ Պիտի լուծվեր այդ խնդիրը, Լուծվելն էջմիածնի մեջ չեմ գիտեմ։ Ախր լուծվելը սրանք պատկերացնում են դնեն գնդակահարեն շներին։ Բայց պետությունը կարող է սուբսիդավորի արտոնյալ պայմաններ ստեղծի, մասնավոր հատվածում կլինիկաներ բացվեն, ապաստարաններ լինեն շների համար, շներին տանեն այնտեղ, ստերջացնեն, պահեն այնտեղ, ոչ թե բաց թողեն նույն տեղը։ Պահեն այնտեղ, կերակրեն, բժշկական խնամքի 8 տարի հետո մեծ մասամբ այդ շները չեն լինի, իսկ նոր ձագուկներին կարելի է որդեգրման կերպարով ձևով տալ մարդկանց։ Բարեփոխեք ամբողջ ընտանիք կենդանիների պահելու համակարգը Հայաստանի Հանրապետությունում։ Լիցենզավորեք եւ անձնագրեր տվեք բոլոր ընտանիք կենդանիներին, եւ եթե մի ինչ որ կենդանի փախչում է կամ հայտնվում է փողոցում, Հուր Հավիտյան այդ ընտանիքին զրկեք լիցենզիայից, որ նրանք կարող են ընտանիք կենդանի պահել։ Տեսեք ոնց է հարցը կարգավորվում։
Բավական մանրամասն գիտեք Հայաստանի սոցիալական իրավիճակը, բայց այս բոլորով հանդերձ ձեր դալիքը ինչ է, Հայաստանի քաղաքացին ինչպես պիտի համոզեք, որ վաղը հունիսին էր, չէ՞ կարծեմ։ Հունիսի 7-ին կարծեմ։ Գիտեք ինչ է product-ը։ Ես կոչված չեմ համոզելու, ես պայքարում եմ, իմ պայքարով ընթանում եմ։ Ես մարդկանց խոստացել եմ մաքուր այլընտրանք, խոստացել եմ ռազմավարություն, խոստացել եմ ծրագիր։ Ընտրությունը ձերն է, ես ձեզ չեմ համոզելու։ Ես ձեզ պիտի համոզեմ, ասեմ ուժեղացեք, պարոն Արարյան, պիտի ասեմ ուժեղացեք, հզորացեք։ Չէ, դուք ինքներդ պիտի ուզենաք։ Ես կոչված չեմ ինչ-որ մեկին համոզեմ։ Ես պապակ պիտի ունենամ։ Այո, ես կոչված չեմ ինչ-որ մեկին համոզեմ, ասեմ եկեք մեզ աջակցեք։ Այսինքն թուր պիտի չզարնեք։ Ես իմ պայքարը կտանեմ։ Կուզես աջակցիր, չես ուզի մի աջակցիր։ Ես իմ կռիվը տանում եմ որպես հայրենիքի պաշտպան։ Այն կռիվը, որ պատերազմի ժամանակ տանում էի պատերազմի դաշտում, ինֆորմացիոն դաշտում տանում էի ինֆորմացիոն դաշտում, հիմա էլ տանելու եմ քաղաքական դաշտում։ Գնդակը քո մոտ է։ Դու որպես ինձ զինակից ընկեր, եղբայր, կողքս կանգնում ես։ Անկամ եթե առաջնորդության հարց էլ չկա, այսօր ես եմ, վաղը ինչ որ մեկը կարող է լինել, գործն է կարևոր, գաղափարն է կարևոր։ Կողքս կանգնում ես։ Եթե այո, արի ձեռքի տանք ամուր գնանք առաջ, տենանք ով է մեր դեմ կանգնում։ Ով է քո դեմ կանգնելու, ով է քո թշնամի, եթե Աստված է քո հետ։ Աստված քո հետ է, եթե ժողովուրդը համախմբվել է քո հետ։ Ով է քո թշնամին, ոչ մեկ։ Իմ տարակուսանքն ու ցավը մեծագույն այն է, որ 2018 թվականին համաժողովրդական հուժկու աջակցություն ստացած ուժը այս կացության եկավ հայտնվեց։ Սա ողբերգություն է ուղղակի։ Սա ողբերգություն է։ Այդ ահռելի կապիտալը դու տիրապետելով հանդերձ մեծ զորակցությունը ժողովրդային հասցնես որտեղ ինչա որ համար 1 ամբիցիաներդ քեզ խեղդում են, համար 2 դու ամեն ինչ գիտես, համար 3 երկրում պրոֆեսիոնալներ չկան, համար 4 ընկերս լինի ուզում է խուզող լինի, նշանակվելու է բարձր պաշտոնի, համար 5 հեշտասեր եմ, հեշտ ծախվող, ոնց է լինում այդպես։ Այդ 5 պայմանները, երբ որ գումարում ես իրար, գալի կանգնում է սա։ Համար 6 ոխով եւ էմոցիաներով առաջնորդվել, պոպուլիզմին չի կարելի հավատալ։ Տեսեք ով ինչ պրագմատիկ քայլ է առաջարկում։ Ով ինչ պրագմատիկ քայլ։ Եվ ի վերջո արդյոք ժամանակների ընթացքում գոնե մի անգամ մենք ամբողջ ազգով մեր անձնական շահը կստորադասենք ազգային շահերի։ Այդ անգամ կլինի հայկական պետականության փրկության եւ հզորացման տարի։ Ես մաղթում եմ դա ձեզ եւ մեզ բոլորիս։ Շնորհակալ եմ։ Իսկ վերջին հարցս այս տրիպի ծրագրի հանդեպ հավատք ունիք։ Ոչ մեկ։ Ոչ, որովհետև տրիպը պայմանավորվածություն չէ Միացյալ Նահանգների կոնգրեսի հետ։ Տրիպը պայմանավորվածություն է Միացյալ Նահանգների նախագահի հետ։ Նախագահի կարգավիճակը չգիտենք ինչ կլինի մի տարի հետո։ 4 տարի հետո չգիտենք։ Ի վերջո, եթե ինքը անսպասելի է։ Հա, ինքը անկանխատեսելի գործիչ է։ Հիմա ենթադրենք, եթե պատմությունը, իրավաքաղաքական համակարգը, պետական մոտեցումները ավարտ չեն ապահովում, բնությունը միևնույնն է ավարտ ապահովում է, չէ, ոչ մեկ հավիտյան չեն։ Հետևաբար 40 տարի այդ մարդը ժամանակ չունի է, 80 տարեկան է համարյա դառնում։ 120 տարի պիտի չապրի։ Բա դրանից հետո ինչ ես անելու, որտեվ քո պայմանավորվածությունը կոնգրեսի հետ չէ։ Միացյալ Նահանգների սահմանադրությունը կարդացեք։ Ես Վաշինգտոնում գվարի նվեր ստացա սահմանադրության գիրքը։ Օթանավի մեջ սահմանադրությունը ընթերցելով եմ եկել։ Միացյալ Նահանգների անունից հանդես գալու իրավունք ունի միայն կոնգրեսը, ապրեք։ Ամեն բարակայի, անգեղծ զրույց էր, շնորհակալ եմ այս արիթին համար։ Փոխադարձաբար։ Եվ մեր ակնթիռներուն հայտնեմ, որ մեր հյուրը Ֆուրկեն Սիմոնյանն է, նաև օրտորս ցեզի հետևեցեք մեր թողարկումներուն, պիտի շարունակենք անգեղծ մնալ եւ պիտի շարունակենք այս բոլորի առընթեր շարունակել մեր գործը չեզոք թիրքերը բոլորին ամբիոն եւ հարթակ դրամատրելով հետևեցեք մեր թողարկումներուն, բարի մնացեք։